Մեծ Բրիտանիայի համայնքների պալատում հայոց ցեղասպանության մասին բանաձև է ընդունվել առաջին ընթերցմամբ։ Այսօր պատմական օր է հայ դատի համար, հայոց ցեղասպանության մասին օրինագծի առաջին ընթերցումն անցել է առանց առարկությունների, հայտնում է հույդա հայ դատի Մեծ Բրիտանիայի հանձնախումբը։ Օրինագիծը ներկայացրել է պահպանողականների պատգամավոր Թիմ Լոուտոնը, նպատակ ունենալով պաշտոնապես ճանաչել և հավերժացնել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Օրինագծում կա 3 հիմնական դրույթ. հայերի կոտորածների պաշտոնական ճանաչումը, ցեղասպանություն որպես ցեղասպանությունների զոհերի, այդ թվում հայոց ցեղասպանության զոհերի ամենամյա հիշատակում, նաև աջակցություն հայոց ցեղասպանության դրա հետ կապված մարդու իրավունքների խախտումների և ռազմական հանցագործությունների մասին հանրությանը իրազեկելու և լուսաբանելու գործում։ Հայ դատի Մեծ Բրիտանիայի հանձնախմբի գնահատմամբ հայոց ցեղասպանության ճանաչումը կարևոր է այդ երկրի համար մի քանի պատճառներով։ Առաջին հերթին բանաձևի ընդունումը կհաստատի Մեծ Բրիտանիայի հավատարմությունը ցեղասպանության հանցագործության կանխարգելման և պատժի մասին կոնվենցիային։ Երկրորդ, ճանաչելով հայոց ցեղասպանությունը, Մեծ Բրիտանիան կամրապնդի իր հավատարմությունը համամարտկային իրավունքների պաշտպանությանը, քանի որ նման մասշտաբի հանցագործությունը չճանաչված թողնելը անպատժելիության վտանգավոր ուղերձ է, անպատիժ հանցագործությունը խրախուսվող հանցագործություն է։ Եվ երրորդ, Միացյալ Թագավորության որպես համաշխարհային խաղացողի դերն ու պարտականությունն է ճանաչել հայոց ցեղասպանությունը և առաջ մղել ցեղասպանության ուսումնասիրությունը և մեծացնել մարդկության դեմ հանցագործությունների վերաբերյալ հանրային տեղեկացվածությունը։ Այս հարցերի կարևորության նաև բանաձևի շուրջ քննարկումների մասին Լոնդոնի հետ տեսակապի միջոցով կմանրամասնի հույդա հայ դատի Մեծ Բրիտանիայի հանձնախմբի ատենապետուհի Անետ Մոսկովյանը։ Բարի երեկո, Տիկին Մոսկովյան, շնորհակալ եմ այս հարցազրույցի առաջարկ ընդունելու համար։ Նախ ասեք, թե ինչ նախապատրաստական աշխատանքեր տարվում այս բանաձևի ներկայացման և այժմ առաջին ընթերցման անցման և ընդունման համար, ինչ է արվել և ինչ շտկումներ են եղել ընթացքում։ Բարի երեկո, նախ ինչպես որ ընդգրկեցիք, այսօր իսկապես պատմական օր է հայ դատի իմաստով Անգլիայում հայոց ցեղասպանության օրենսգծի առաջին ընթերցման համար։ Նախ և առաջ ես կուզեի իմ շնորհակալություններս հայտնել բոլոր մեր հայ դատի հանձնախումբի, մեր Անգլիայի հանձնախումբի անդամներին, որոնք բոլորը իսկապես շատ նվիրումով աշխատեցին այս քանի տարվա մեջ։ Նաև ակնարկ պիտի ունենամ մեր բոլոր նախկին հայ դատի հանձնախմբերին անցյալում, որ աշխատել են Անգլիայի մեջ։ Մեր նպատակներից առաջինն է, ինչպես որ գիտեք, հայոց ցեղասպանության ճանաչումը, սակայն անցյալ տարի պատերազմի, 44 օրվա պատերազմի բերումով ավելի մենք շեշտը դրվում էր Արցախի ինքնորոշման և Հայաստանի ապահովական հարցերով։ Սակայն այս դրույթը նաև առիթը ստեղծեց, որ խոսել հայոց ցեղասպանության մասին ոչ թե որպես պատմական, այլ որպես ներկա վտանգ, ինչպես Թիմ Լոուտոնը այսօր նշեց իր խոսքի մեջ, որ անցյալ տարվա Ադրբեջանի ագրեսիայի պատճառով Հայաստանի Արցախի հայ ժողովուրդը մատնվեց վտանգի և այդ էթնիկ զտումները դեռ շարունակվում են և հայ ժողովուրդը դեռ վտանգի մեջ է։ Այս շատ կարևոր հարց է, որ պատմական իմաստով միայն անկյունով չի նշմարվում հայոց ցեղասպանությունը։ Իհարկե, Ամերիկայի մեր հաջողության բերումով, երբ Ջո Բայդենը նշեց հայոց ցեղասպանության
ընդունեց ցեղասպանության իրողությունը եւ այդ բառը գործածեց, այդ մեզի շատ մեծ խրախճանք մատնեց եւ մենք որոշեցինք, որ այդ հարցով Անգլիայում էլ նաեւ այդ ուղղությամբ ավելի ուժեղ աշխատենք, իհարկե նկատի ունենալով, որ Ամերիկան Անգլիայի ամենամոտիկ գործընկերներից է, նաև իրենք ՆԱԹՕ-ի մեջ գործընկերներ են, և ընդհանրապես Անգլիան միշտ հետևեր է ամերիկյան ուղղությունը քաղաքականության ընդհանրապես։ Սակայն չի պիտի մոռանանք, որ Թուրքիայի և Ադրբայջանի ճնշումը Անգլիայի վրա շատ մեծ է, այդ արդյունք է տարիներ իրենց աշխատանքի Անգլիայում, որը բացակայում է դժբախտաբար ավելի դիպլոմատիկ սահմանով հայկական կողմից։ Մենք բացակայեր ենք, մենք հետևողական աշխատենք հայկական հարցը որպես ազգային հարց եւ պետական հարց ներկայացնել Անգլիայում։ Եվ այս խնդիրը մեկ հատ մեր ամենաթույլ կետերից է, նամանավանդ երբ որ երկրում գոյություն չունեն այդպես մեծ համայնք, որ ունենք օրինակ Ֆրանսիայում կամ Ամերիկայում կամ ուրիշ երկրներում։ Սակայն այդ ավելի մեր վրա ճնշում է թողնում որպես հայ դատի հանձնախումբ, որ կատարենք բոլոր մեր լավագույնը բարձրացնելու համար հայոց բոլոր հուզող խնդիրները։ Սակայն այս իսկապես կարևոր մեկ փուլ էր, որ կարողացանք անցնենք, եւ այս պատճառը, որ Անգլիան կուզենք ընդունի, խնդիրը պատմական մեկ իրադարձությունի արդար ճանաչումն է, եւ այդ պատճառով հույս ունենք, որ կարողանանք այդ արդար ճանաչումը կատարվի Անգլիայի միջոցով, սակայն այս փուլը անցանք, եւ երկրորդ փուլը հիմա պիտի ընթերցվի մարտ 2022-ին, սակայն հույս ունենք, որ կառավարությունը կհովանավորի, որ այդ երկրորդ ընթերցումն էլ տեղի ունենա։ Այս միայն կկատարվի, եթե այլ հարցեր, ավելի ժամանակավրեպ հարցեր չճնշեն պարլամենտի օրվա օրակարգները։ Շնորհակալ եմ տիկին Անետ, շնորհակալ եմ հարցազրույցի համար եւս մեկ անգամ հայտնում եմ շնորհակալությունը։ Շնորհակալ եմ տիկին Մոսկովյան հարցազրույցի համար, հուսամ նոր հաջողություններ կունենաք։ Հերոստատողին հիշեցնեմ, որ Լոնդոնի հետ տեսակապի միջոցով զրուցեցի Հոյդա Հայդատի Մեծ Բրիտանիայի հանձնախմբի ատենապետուհի Անետ Մոսկովյանի հետ։